Բարև ձեզ, Ազատություն TV-ի ուղիղ եթերը լրատվական կենտրոնն է շարունակում։ Վաղ առավոտյան պաշտոնյաները վարչապետի գլխավորությամբ այցելել են Եռաբլուր պանթեոն։ Փաշինյանը չի պատասխանել լրագրողների հարցերին։ İm, միրոպե սպասեք։ Կամ ին մեջ բերումը կբերեք դուք անձամբ թղթի վրա, որ ես դա հայտարարել եմ եւ ուղիղ եթերում ես ձեր հարցին կպատասխանեմ։ Պարոն Փաշինյան, ես հիմա ասում եմ ձեր հայտարարած խոսքը։ Պարոն Փաշինյան, ես հիմա կարող եմ մեջ բերել Շուշին ադրբեջանական եմ ձեր։ Պարոն Փաշինյան, բավականին շատերի մոտ հաշվի դեպիք ծվեց ձեր հայտարարությունը, շատերը ընդհանրացին ոչ հաշվի տակ։ Հիմա այլ հարցի չեմ պատասխանի, պայման եմ ձեր, պայմանը կատարեք եւ ես ուղիղ եթերում ձեր հարցին կպատասխանեմ։ Այլ հարց չկա։ Իշխանությունը քննադատել է բարձրաստիճան պաշտոնյաներից առանձին Եռաբլուր այցելած ամենայն հայոց կաթողիկոսը։ Վերահաստատելով շարունակում է պահանջել Փաշինյանի հրաժարականը։ Գարեգին երկրորդը հայտարարել է տեղեկացված չի եղել ղեկավարների այցին։ Վերջին շրջանում տեսնում ենք եկեղեցին ակտիվորեն խառնվում է քաղաքականության եւ դες քննադատում են, ասում են ինչի նախկինում չէր արվում, երբ որ երկիրը բազմաթիվ խնդիրներ կար ուներ եւ հիմա է անում։ Ինչ կարող եք ասել այս քննադատության վերաբերյալ։ Երբեք երկիրը այսպիսի ծանր իրավիճակում չի եղել, հայրենիքի նման կորուստ չենք ունեցել, երկիրը երբեք նման վտանգների առջև կանգնած չի եղել։ Անորոշությունը վաղվա օրվա նկատմամբ
անհանգստացնող այդպես չի եղել, տակնապեցնող չի եղել մեր ժողովրդի համար։ Եվ այս կացության մեջ եկեղեցին բնական է, իր առաքելության մեջ պիտի գտնվեր և իր խոսքը պիտի ասեր։ Իր խոսքը զգացտացնող, իր խոսքը պատգամի կերպով բերող։ Շարունակում եք պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ես չպիտի ցանկայի այս նվիրական սրբավայրում որևէ քաղաքական հարցերի անդրադառնալ, բայց զուտ, քանի որ հարցը հնչեց, ասեմ, որ մեր համոզումներում, մեր դիրքորոշումներում որևէ փոփոխություն չկա։ Վերաբար արդյոք եկեղեցին չի բռնում քաղաքական ուժերի մեկի կողմը և արդյոք իրեն չի դիրքավորվում որպես արդյոք համախմբան փոխարեն այստեղ պառակտող ինչ-որ քայլեր չի ձեռնարկում։ Եկեղեցին առաջնորդվում է ազգային և պետական շահերից։ Եվ եկեղեցու դիրքորոշումը, եթե համահուն չէ այս կամ այն խմբակի քաղաքական ուժի հայացքներին, դա չպետք է մեկնաբանվի որպես կողմնակցություն եկեղեցու այս կամ այն քաղաքական կուսակցության։ Եկեղեցին վերքաղաքական հաստատություն է։ Մենք տեսել ենք նախկինում, որ քննադատվում էին իշխանությունները ընտրություններ կեղծելու, մարտի 1-ի դեպքեր եւ այլն եւ այլն, այսպիսի բազմաթիվ դեպքեր, բայց մենք չենք լսում, որ եկեղեցին քննադատեր իշխանություններին հրապարակա, որ օրինակ ինչու են ընտրություններ կեղծվում կամ մարտի 1-ին տեղի ունեցածի հետ կապված, ինչ կարող եք ասել այս քննադատությանը։ Եկեղեցին ինքն է որոշում, թե ինչպիսի պարականերում, ինչպիսի իրավիճակներում իր ձայնը բարձրացնի, իր ձայնը հնչեցնի։ Արտգործ նախարար Այվազյանը լրագրողների հետ այսօրվա զրույցում տեղեկացրել է։ Ակնկալվում է Մինսկի խմբի համանախագահների այցը տարածաշրջան։ Կրկին շեշտել, Արցախի հիմնահարցը լուծված չէ, մնացել է առանցքային կարգավիճակի հստակեցման խնդիրը։ Երեկ էլ Հայաստանի արտգործնախարարը ռուսաստանցի գործընկերոջ Սերգեյ Լավրովի հետ հեռախոսազրույցում ընդգծել է ռազմագերիների, պատանդների և Ադրբեջանում պահվող այլ անձանց անհապաղ և անվտանգ հայրենադարձման առաջնահերթությունը Հայաստանի համար։ Արցախի հիմնահարցը լուծված չէ, կա հիմնական առանցքային հարցը, որը Արցախի կարգավիճակի հստակեցումն է, որի մասին նաև խոսել են համանախագահ երկրները արտաքին գործերի նախարարների մակարդակով, եւ ըստ այն, որ դուք տեղյակ եք։ Երկրորդը, որպեսզի խոսենք տարածաշրջանում կայունության, անվտանգության, խաղաղության մասին, նախ եւ առաջ պետք է ստեղծվի վստահության մթնոլորտ։ Եվ վստահության մթնոլորտը ստեղծվում է շատ կարևոր հարցերի լուծման պարագայում, նախ եւ առաջ մեր գերիների ազատ արձակման հարցում։ Եվ կարծում եմ, Ադրբեջանը պետք է հասկանա, որ սա հումանիտար հարց է, և եթե այս հարցը շարունակվի շարգվել, ես վստահ եմ, որ այն լինելու է նաև խնդրահարույց Ադրբեջանի համար։ Մենք տեսնում ենք արդեն հեռանկարում այդ հարցը լուծվելու միտումներ։ Ես վստահեցնում եմ, որ կա միջգերատեսչական աշխատանքային խումբ, որը ամենօրյա ռեժիմով աշխատում է։ Մեր գծով, եթե ուշադիր հետևել եք, միջազգային ճնշումը օրից-օր աճում է, և հույսով եմ, որ Ադրբեջանը կհասկանա, որ այդ հարցը պետք է ուննա հրատապ լուծում։ Պարոն Այվազյան, եռանախագահողները, նաև Ռուսաստանը, որպես այո հայտարարության հեղինակ և նախաձեռնող կողմ, կապված կարգավիճակի հետ որևիցե հստակեցում չեն մտցնում ժամկետների, ասում են, պետք է դեռ քննարկվի այդ հարցը։ Մենք կարող ենք տեսնել, որ Արցախի կարգավիճակի հարցը բանակցային սեղանին այնուամենայնիվ դրվելու է, և երբ կարող ենք ակնկալել այդ հարցով ձեռքբերումներ։ Ես վստահ եմ, որ դուք հետևել եք Մինսկի խմբի համանախագահների հայտարարություններին, ինչպես նաև արտաքին գործերի նախարարների հայտարարությունները, որոնք նշում են, որ կան առանցքային հարցեր, որոնք պետք է հասցեագրվեն, և առանցքային հարցը մնացել է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հստակեցման հարցը։ Օրերս համանախագահները հանդիպում են ունեցել, և մենք մոտ ժամանակներս իրենց հետ կկապվենք և ակնկալում ենք իրենց
Araçka այս տարածաշրջան դրա մասին մենք հավելյալ ըստ ընդունված կարգի դες կտեղեկացնենք։ Իսկ եթե հաղթող կողմը հայտարարում է, որ հարցը փակված է, պարոն նախարար։ Երեք ես հատուկ ընդգծեցի, որ եթե մենք խոսում ենք տարածաշրջանում կայունության եւ խաղաղության մասին, ապա պետք է ընդհանուր ըմբռնում լինի, որ տարածաշրջանը չպետք է ունենա հաղթողներ եւ պարտվողներ։ Հայաստանի համար դա կարմիր գիծ է։ Եվ կարծում եմ բոլորի կողմից կամբռնում, որ եթե խոսում ենք խաղաղության մասին, ապա դա պետք է լինի արժանապատիվ խաղաղություն։ Հայաստանն այսօր նշում է բանակի օրը։ 29 տարի առաջ այս օրը 92-ի հունվարի 28-ին պատերազմող Հայաստանի կառավարությունը պատմական որոշում կայացրեց պաշտպանության նախարարության մասին, որով էլ իրավականորեն ազդարարվեց ազգային բանակի ստեղծման մասին։ Այսօր ուղերձներ են հղել ներկա եւ նախկին պաշտոնյաները, Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, շնորհավորելով տոնի առիթով վստահություն է հայտնել 2021 թվականը բանակի համար մարտական կարողությունների ավելացման նորեջ է բացելու։ Հուսահատվածներին մեր հանդեպ վստահությունը կորցրածներին, տարբեր ուժերի կողմից մեզ քննադատողներին, երբեմն նաև բացահայտ վիրավորողներին հավաստիացնում եմ, հայոց բանակը արագ ապաքինվելու է ստացած վերքերից եւ ցույց է տալու թշնամուն իր բազկի ուժը։ Միշտ պետք է հիշենք, թշնամին մեր տան դարպասների մոտ է եւ չի հրաժարվել հայկական օջախներն ավիրելու նենք մտադրությունից, իր ուղերձում գրել է գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանը։ Հայաստանի նախկին նախագահ Սերժ Սարգսյանն էլ հայտարարել է. Հայոց բանակը չի պարտվել։ Քեզ դավել են, թիկունքից հարվածել, ծանր վիրավորել են, իսկ մինչ այդ վերջին տարիներին ամեն ինչ արել վարկաբեկելու եւ թուլացնելու համար, բայց դու անմնացորդ կատարել ես քո պարտքը։ Դու նույն ուժեղն ես եւ թող ոչ ոք չհոխորտա, թե քեզ հաղթել է։ Քո բազկի ուժը դեռ ցույց ես տալու եւ վերհիշեցնես թշնամուն իր ոչ հեռավոր անցյալի, հեռավոր ամոթալի անցյալը։ 44-օրյա պատերազմը շատ կարծրատիպ էր կոտրեց, այդ թվում բանակի մասին։ Շատ է քննարկվում բարեփոխումների անհրաժեշտության հարցը, բայց ռազմական գործողությունների ավարտից մոտ 3 ամիս անց որևէ ռազմավարություն հանրային քննարկման չի դրվել, առավելությունների եւ բացերի մասին շիտակ չի խոսվել։ Փորձագետները շեշտում են, անձերի փոփոխությունը իրավիճակից փրկություն չի կարող լինել։ Հետպատերազմյան շրջանում առաջին հերթին անհրաժեշտ է կառուցվածքային փոփոխություններ իրականացնել պաշտպանության նախարարությունում։ Ազատության հետ զրույցում կարծիք հայտնեց ռազմագետ Կարեն Հովանիսյանը։ Ոչ թե անձերի փոփոխություն, այլ իսկապես շեշտադրումը դրվի ոչ միայն սպառազինության վրա, այլ նաև պաշտպանության նախարարության ներքո գործի կամ գործող վերլուծական կենտրոնների հիմնան եւ դրանց այսպես պրակտիկ գործնական ծավալելու համար միջոցներ ձեռնարկվել։ Հովանիսյանն ընդգծում է, պաշտպանության նախարարությունը պետք է սեփական կանխատեսումներն ու վերլուծություններն ունենա եւ դրանց հիման վրա գործի։ Մեր կողմից նաեւ եթե մենք ասենք սպառազինությանը, ապա մենք պետք է ասենք, որ այս օրեր զարգացող հա ժամանակաշրջանում այլևս տարածաշրջանը եւ ընդհանրապես աշխարհը անցում է կատարել անհպում պատերազմին։ Անհպում պատերազմի առաջին օրինակը կիրառվեց հենց Ղարաբաղյան երկրորդ պատերազմում, ասում է ցորցագետը։ 44-օրյա պատերազմի ընթացքում Հայաստանի պաշտպանության նախարարությունը ղեկավարած Դավիթ Տոնոյան նորերս խոստովանել էր, որ Հայաստանը չի հասցրել պատրաստվել անհպում պատերազմին 5-րդ սերնդի սպառազինության կիրառմամբ։ Եվ մենք պետք է սրա մասին շատ մտածենք, որովհետև գաղտնիք չեմ բացահայտի, որ ասեմ բարձր տեխնոլոգիաների դարում այլևս մյուս պատերազմները լինելու են նաև արհեստական բանականության կիրառությամբ պատերազմներ։ Այնպես որ մենք հենց այս ուղություններով նաև պետք է մտածենք եւ պարտադիր այս ուղությունները պետք է զարգացնենք։ Ուղիղ 29 տարի առաջ կազմավորված զինված ուժերի սպառազինության ձեռքբերման այլընտրանքային շուկաների փնտրելու կարիք կա, ասում է Կարեն Հովանիսյանը եւ հավելում. այս պատերազմը դա եւս մեկ անգամ ապացուցեց։ Ամենակարևոր պահերին անգամ մեզ համար անհրաժեշտություն են նոր երրորդ շուկա ունենալ, որպեսզի մենք կարողանանք ձեր վերել զենք զինամթերք։ Հովանիսյանի պնդմամբ Հայաստանը չպետք է կաղապարվի զենք զինամթերք միայն Ռուսաստանից ձեռք բերելով։ Իշխանությունները պետք է հասկանան, որ մեկ աղբյուրի զին գնելը սխալ է։ Քանի որ մենք ունենք դրա արդեն օրինակը եւ դրա փորձը, որ այն սխալ է, երբ պետք է իսկապես փանփնտրենք, գտնենք
նոր ախտուններ, նոր երկրներ, որոնց հետ կարող են ռազմական համագործակցության գնալ։ Դավոսյան շաբաթի առցանց քննարկումների ընթացքում Ղարաբաղից է խոսել Ռուսաստանի նախագահը, կարևորելով հումանիտար խնդիրների լուծման հարցում միջազգային հանրության անելիքները։ России были предприняты, например, активные посреднические усилия, чтобы остановить вооруженный конфликт в районе Нагорного Карабаха. Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը 3 հերավար ելույթ է ունեցել Դավոսյան շաբաթի քննարկումներում եւ անդրադարձել է նաեւ Լեռնային Ղարաբաղի իրավիճակին։ Как известно, в ноябре было подписано трёхстороннее заявление России, Азербайджана и Армении. И важно, что оно по большому счёту последовательно реализуется. Ինչպես հայտնի է, նոյեմբերին ստորագրված Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի երկակողմ հայտարարությունը կարեւոր է, որ այն մեծ հաշվով հետևողականորեն իրականացվում է, հաջողվել դադարեցնել արյունահեղությունը, իսկ դա ամենակարևորն է, հասնել կրակի ամբողջական դադարեցմանը եւ սկսել կայունության գործընթացը։ Стоит задача оказания помощи пострадавшим районам в решении гуманитарных проблем, связанных с возвращением беженцев. Պուտինը ասել է, որ հիմա միջազգային հանրության խնդիրն է օգնություն ցուցաբերել տուժած շրջաններին լուծելու հումանիտար խնդիրները, կապված փախստականների վերադարձի հետ, վերականգնել ոչնչացված ենթակառուցվածքները, պաշտպանել եւ վերանորոգել պատմական, կրոնական եւ մշակութային հուշարձանները։ Յուրաքանչյուր տարի հունվարին Շվեցարիայի Դավոս հանգստավայրում համաշխարհային տնտեսական համաժողով է անցկացվում։ 2021-ը Դավոսյան համաժողովի հոբելյանական տարին է, 50-ամյակն է, բայց կորոնավիրուսի համավարակը իր պայմաններն է թելադրել, ավանդույթը խախտվել է, որոշվել է համաժողովի հիմնական մասը անցկացնել մայիսին Սինգապուրում, իսկ հիմա առաջին անգամ օնլայն քննարկումներ են անցկացվում Դավոսյան ֆորումի շրջանակում։ Շարունակելով Արցախում հրադադարից հետո տարածաշրջանային զարգացման հեռանկարների թեման, նշեմ, որ արդեն հայտնի է Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի փոխվարչապետերի երկակողմ հանդիպման օրը։ Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկի մամուլի խոսնակը հայտնել է, որ կողմերի փոխադարձ համաձայնությամբ հայկական կողմի առաջարկով երկակողմ աշխատանքային խմբի առաջին հանդիպումը կանցկացվի Մոսկվայում 2021 թվականի հունվարի 30-ին։ Տնտեսական եւ տրանսպորտային կապերը ապաշրջափակելու նպատակով երկակողմ աշխատանքային խումբը ստեղծվել է Պուտինի, Ալիևի եւ Փաշինյանի հունվարի 11-ին Մոսկվայում կայացած հանդիպմանը ձեռք բերված համաձայնությունների հիման վրա։ Աշխատանքային այդ խմբում Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն է, Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը, Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆայևը։ 55-ամյա Մուստաֆայևը նոյեմբերյանցի է, ծնվել է նոյեմբերյանի շրջանի Ջուջևան գյուղում, ոսկե մեդալով ավարտել է նոյեմբերյանի թիվ 2 միջնակարգ հայկական դպրոցը։ Մոսկովյան այցից առաջ քննարկումների օրակարգին է անդրադարձել փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Հունվարի 30-ին Մոսկվայում առաքսուններին առաջ ինչ եք պատրաստվում քննարկել ադրբեջանցի և ռուսի գործերը, հատկապես ադրբեջանցի։ Այս պահին օրակարգը բոլոր հանդիպումը սկսվել է հունվարի 15-ի հայտարարությունն է, որը ավելի քան որևէ ավելի կոնկրետ հարցներ ունեցավ։ Որքան հասկանում եք քննարկելու երկաթգծերը Ադրբեջանի տարածքով, հա վերագործարկել, այսինքն հայկական եւ ադրբեջանական երկաթգծերը նորից այսպես վերագործարկել ու միացնելու հարցերը։ Եթե հայտարարությամբ նայենք, այո, ապաբլոկավորում է տրանսպորտն եւ տնտեսական կապի բնականաբար Ոսկե միայն Նախիջևանի ուղղությամբ թե նաև Իջևան, Աստաֆա այդ հատվածները վերաբերում։ Ես կարծում եմ, որևէ կոնկրետ ուղղությամբ սահմանափակում այս պահին չկա որևէ փաստաթղթում, ամենայն դեպս եթե նայենք կամ ոնց ենք մենք կարծում, դա այդպես չէ։ Հեղյակ եք, որ Ադրբեջանի փոխվարչապետը այստեղ է ավարտել սովորել եւ կարծում եմ հայերեն գիտի։ Ունեմ այստեղ հաջողություն բանակցություններին։
Արտահերթ ընտրություններին մասնակցելու իր ծրագրերից մի շարք լրատվամիջոցներին նախորդին տված հարցազրույցում խոսեց նախկին նախագահ Մարտի 1-ի գործով մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանը։ Նա չի հստակեցրել որ կուսակցության ցուցակով, բայց հայտարարել է մասնակցելու է ընտրությանը, երբ եւ ում կողմից էլ այն կազմակերպվի։ Ունենք քաղաքական պայքարի համար անհրաժեշտ ամբողջ գործիքակազմը, կա նաեւ թիմ։ Ինչ վերաբերում է ընտրություններին, ապա իհարկե շատ ավելի ճիշտ կլիներ, որ լիներ մի լակ, որի ընթացքում վիճակը հնարավոր կլինի կայունացնել և շատ ավելի հանգիստ միջավայրում կազմակերպել ընտրություններ, որովհետև այսօր արտահերթ ընտրությունները այս մթնոլորտում, այս հակասությունների, անարոշությունների, շատ զգայուն հարցերի վերաբերյալ պատասխանների բացակայության պարագայում իսկապես վտանգավոր են։ Դրա համար ճիշտ այդ ֆորմատն է, այդ լագն է, հետո արտահերթ ընտրություններ, և այստեղ իհարկե միանշանակ եմ մասնակցելու։ Բայց այնուամենայնիվ, եթե իշխանությանը հաջողվի պարտադրել ընտրություններ ավելի արագ, իսկ իրենք ոնց որ այդ ձայներով են խորհրդարանում, ապա ևս չեմ կարծում, որ ճիշտ է չմասնակցելն է, կարծում եմ մասնակցելը ճիշտ է։ Հակառակ դեպքում մենք հնարավորություն կտանք այս մարդկանց վերահաստատել իրենց իշխանությունը։ Ես հասկանում եմ նաև այս հարցի հետ կապված բոլոր այսպես խնդիրները, թերահավատությունը, որ կեղծելու են, որ լեգիտիմությունն են փորձում վերահաստատել, այս ամենը կա և կիսում եմ այդ մտահոգությունը, բայց եթե չհաջողվի կրկնեմ այս միտքը ունենալ այդ անհրաժեշտ լագը երկրի համար, եթե այս մարդիկ չեն հասկանում, որ այս պայմաններում ընտրությունները վտանգավոր են երկրի համար, և այնուամենայնիվ գնան այդ քայլին, ընտրություններում իրենց մենակ թողնել այսպես հանրության հետ, ուղղակի չեմ կարծում, որ ճիշտ է։ Դրա համար այո, մասնակցելու ենք և կրելու ենք։ Սրանք էին ժամին օրությունները, լուրերի հաջորդ եթերաժամը 16:00-ին է, այն իմ գործընկերն Անես Սահակյանը կվարի, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հաջողություն։